ի խորոց սրտի խոսք Աստծո հետ, բան ի է։ Քանզի նախընթաց գլուխներով քեզ վերընծայեցի, դարձյալ ողբաձայն բանաստեղծություն, հյուսելով կական աղեկես հառաչ, դառնաթախից լաց, արտասվագին երգ, այժմ այս գլխում պիտի սկսեմ դարձյալ պաղատել, խոստովանորեն ու զղջողաբար, գաղտնածածուկներն ի ցույց դնելով։ Արդ այստեղ խոնար ու հոգեկեցույց, աղերսն այս այնպես պիտի հարմարեմ, որ սկիզբն ու վերջը տողերի, արձագանքելով միմյանց շարունակ միևնույն բառով, նույնաձայնությամբ խոսքը դարձնեմ առավել ազդու ու հոգեպարար։ Մեղա ես մեծիդ բարերարության, անարգս մեղա, մեղա ծագումին ճառագայթներիդ, խավարս մեղա, մեղա շնորհիդ երախտիկներին, արդարև մեղա, մեղա երկնային գթառած սիրուդ, հայտնապես մեղա, մեղա արարչիդ անեությունից, հավաստյալ մեղա, մեղա գերագույն գոգիդ գրգալիր, անսահման մեղա, մեղա աննվազ լույսիդ վայելման, նենգողս մեղա, մեղա քո անճար կյանքի ճաշակման, բազմիցս մեղա, մեղա քո անհաս շնորհատրման, հանապազ մեղա, մեղա խնկելի մարմնիդ Աստծո, մահուչապ մեղա, մեղա պաշտելի ադյանն արարչիդ, իսկապես մեղա, իրոք հատվածն այս բանաստեղծության մեղան օրհնյալ է հուսադրական սրտերի համար։ Պատմական ավանդ, անմոռաց պատվեր, հայրենական տուրք, պապական օրենք, հանրական պաշար, անհերքելի խոսք, զորեղ պատասխան, կենսակապ կամուրջ, անխորժ վերնայնին, սրբերին հաճո, անխզելի կապ, հիասքանչ բարբառ, անփոփոխ պատճառ, բաղձալի աղերս, ըղձալի սեղան, սրտաշարժ հնչյուն, անճարների ճար, կարծրության վանիչ, պաշտամունքի կարգ, հեթանոսած գիրք, վաղնջուց կանոն, քրիստոնյային հարազատ, հաղթող արարչության իսկ, հզոր անջրպետ, ահավոր միջնորմ, արվեստ բարձրության, խորություն անչափ, հիացման տեսիլ, կնքված մեծ խորհուրդ, որով թափանցել չի կարող ոչ ոք։ Արագաթռիչք միտքը մինչև իսկ անընդունակ է այն ըմբռնելու։ Ձայն է բարեդեպ ու հրաշալի, որը չհիշվեց, երբ դասը լքված, ընդունում էր իր վճիռը վերջին, այլապես թերևս հենց այն ժամ իսկույն մահապարտության պատիժը արդար կարճված բեկանվեր, որի շնորհիվ և ընտրությունը դառնար ավելորդ, ու դատաստանը հավիտենական լուծված վերանար։ Մեծ զարդ է փառքի, որով մինչև իսկ աստվածությունն է պսակված ծաղկում, զի ով վազելով բռնեց եղջյուրներն այս սուրբ սեղանի, և իսկույն պատժից պրծած չամոքվեց, իսկ աքար Զարմյան, Սավուխ Կիսյան ու Սիմոնյան Հուդան, եթե ասելով այս չարդարացան, հաստատում եմ ես, որը տեղին էր, այդ ու իրավացի։ Քանզի ակամա բռնադատվածը չունի անկեղծ սեր, ուստի չի կարող նաև ստանալ լրիվ փրկություն։ Իսկ ես կամքովս եմ համբուրում, սրտանց, կրկնելով դարձյալ բառն այդ երջանիկ, որ հարազատն է իմ մկրտության։ Մեղա, որ այսպես մոռացա բոլոր երախտիկներդ վերստին մեղա, մեղա մարմնապես, հոգիս եղծելով, հիմարս մեղա, մեղա, որ կյանքի դրուժան եղա, իսկ և իսկ մեղա, մեղա խոսքերդ արհամարելով, չարաչար մեղա, մեղա, որ հասիս աճապարելով, վատթարս մեղա, մեղա ինքս ինձ անկենդան մահվան դատապարտելով ձաղելիս մեղա, մեղա հեստաբար բարձրությանդ հանդեպ, անամոթելով տաղտկալիս մեղա, սահման չունեն իմ ողբերն հոգեկան, քանզի կործանում ու կորուստ գտա ինքս իմ ձեռքով, լքվեցի անդարձ ու համարվեցի որդիս թշնամի, գահավիժեցի երկնի բարձունքից
ու վարքի փշեր դիզեցի բարդ, ամոքում չունի ցավն իմ ողբաձայն, երբ ինքս անձամբ ինձ անարգեցի ու դարձա իմ իսկ կորուստչի բագին, բայց նաև ունեմ սրտի մի ուրիշ դժնդակ կսկիծ, համարում եմ ինձ այն, ինչ ինքս չեմ, մինչդեռ անմաքուր բաժակ եմ միայն, արտաքնահարդար, ծեփված ու ներկված որմ եմ գարշելի, մի պչնամոլ եմ սին պարծանքներով, մռայլի փոխված լուսավորություն, գերանակիր աչք, փառքի մարած ջահ ու մի հանցապարտ ըստ ամենայնի, ամեն ինչի մեջ բոլոր կողմերում և տերունական տնօրինության, և աստվածային հայտնության հանդեպ, և արարչագիր երևումների, և սարսափազդու խոնարհումների, և նրա, որ իմ աչքով իսկ տեսա, և որի հանդեպ շատ ավելի եմ պատասխանատու, քան թե բովանդակ ավետարանի։ Այս է, որ ահա պատճառում է ինձ զարմանք ու սարսափ, հալումաշ անող դժնդակ հոգսեր, անսփոփելի մտատանջություն, անհամար մտքում անզետեղելի վիշտ ու տվայտանք, անկատար վերելք, անհաստատ վայրեջք, անամոքելի հուսահատություն, պատշաճ նախատինք և ծաղր ու ծանակ, արժանահատույց և իրավացի անեծք ու նզովք, ահա պատիժներ ու ամբաստանքներ, որ կրում եմ ես ինքնահարված ու տաժանալ լոկ։ Դու կարող ես լոկ հանցանքներս ներել, բուժել մահացու խայթվածներս ողջ, Տեր ողորմության, Աստված բոլորի, Քրիստոս արքա, Որդի բարձրյալ Հոր, ստեղծիչ, գթած, բարերար, օրհնյալ, առատապարգև, ահավոր, հզոր, ողորմած, հոգած, ձեռընկալ, հաստիչ, փրկիչ, դարմանող, կենարարար, ներող, անող, ապավեն, երկնավոր բժիշկ, անապատում լույս, կյանք, կենդանացուցիչ, նորոգիչ, քավող, եթե համաձայն քո սովորության մարդասիրաբար հայացք ուղղես ինձ, ես էլ նայելով քեզ պիտի ողբամ, եթե լսես ինձ պիտի հառաչեմ, եթե ունկնդրես պիտի պաղատեմ, պիտի աղերսեմ, եթե ինձ անսաս, եթե ինձ ներես պիտի աղաչեմ, կգոչեմ, եթե պիտի ինձ դառնաս, իսկ եթե անտես անելու լինես, ես կկործանվեմ, կարտասվեմ, եթե դոտնես հանկարծ, կմեռնեմ, եթե հոգեշահ չտաս, եթե ահարկ ու դեմք ցույց տաս, պիտի տանջամահ լինեմ, եթե սաստելու լինեմ կդողամ, կսոսկամ, եթե խեթ աչքով նայես, եթե սաստկանաս, պիտի սարսափեմ, եթե հալածես, կհեծեմ թշվառ, եթե երեսից գցես, կկորչեմ, կտանջվեմ, եթե չխափանես բոցն այս վհատության, եթե չխստանաս, կփախչեմ ահով, կընկճվեմ, եթե սաստիկ սպառնաս, իսկ եթե քննես, պիտի քարկոծվեմ, կսուզվեմ, եթե կշտամբես ուժգին, թե չխնայես, կլքվեմ անհույս, եթե կանչես ինձ, պիտի տագնապեմ, կամաչեմ, եթե աչք խառես վրաս, իսկ եթե ձայն տաս, պիտի երկնչեմ։ Զիանարգել եմ պարգևը բարյաց, երանությունից ձեռք քաշել իսպառ, շնորհը լքել, դրժել ուխտը քո, ավանդը կյանքի մատնել մոռացման, վստահությունն ու հույսն եմ կորցրել, բարկացրել եմ ամենաստեղծ, ոտնակոխ արել շնորներն անճառ, եղծել պատկերը պատվական ու վեհ, եթե մահախեղդ ու հեծեծագին այս ցավերիս մեջ, մարդասիրություն հասցնես ինձ Տեր, Հիսուս Քրիստոս, վրասի կատարածելով խոսքն այն, թե ամենամեծ մեղքն իս ամոքում, դադարեցնում է բժշկությունը, ապա ես այն ժամ քո ամենառատ քաղցրությամբ ամուր պատվաստվելով քեզ, հոգով վերստին ձևավորված քո լույս կերպարանքով,
նորից գտնված կգոտեպնդվեմ քավված լիովին ու փրկագործված կվերստեղծվեմ կրկին անարատ ու անմահ կյանքով և քեզ և Սուրբ Հոգով բարձյալ հորդ հետ փառք հավիտենից հավիտյանս ամեն Մատյան ողբերգության բան ի է բան ի-են կարելի է կարդալ ամեն օր մեղքերի թողության համար